խաղաղություն, սիրելի քրիստոնյա, եղիր օրհնված։ Աղոթք եմ անում այսօր քո համար եւ իմ համար, որ այսօր մեր առաջ դրված այն Երիքովի պարիսպները բոլորը վայր ընկնեն։ Այն ամեն դժվարությունները, բարդությունները, հիվանդությունները, խնդիրները, չգիտեմ, վախերը, ինչ որ կա, որ մեզ թույլ չի տալիս շատ ժամանակ մենք մտնենք խոստացյալ երկիրը, վայելենք Քրիստոսին, մտնենք Տիրոջ ներկայության մեջ, մտնենք այն օրհնության մեջ, որ Տերն է մեզ խոստացել։ Նաև այս երկրի վրա մենք ունենք Տիրոջից այդ վայրը։ Շատ ժամանակ Երիքովի պարիսպները մեր առաջին դրված խանգարում են։ Երիքովի պարիսպները կարող լինի վախերը, կարող լինի հիվանդությունը, կարող լինի աղքատությունը, կարող լինի շատ ատելությունները, թշվառությունները, թշնամությունները, մերժվածությունները, որ չթողա մարդուն, մարդը մտնի խոստացյալ երկիր։ Խոստացյալ երկիրը ուր է։ Խոստացյալ երկիրը այսօր քո սիրտն է, քո ներսն է, որ դու կարաս Տիրոջ հետ, Քրիստոսի հետ այնտեղ վայելես եւ քո կյանքում եղած ամեն մի այն մարդկային արժեքները, որոնք Երիքովի պարիսպների նման կանգնած են ամուր եւ թույլ չեն տալիս դու մտնես, հաղորդակցվես քո ներսում Տիրոջ հետ, թող այսօր այդ մարդկային բոլոր Երիքովի պարիսպները վայր ընկնեն Հիսուսի անունով իմ եւ քո կյանքից։ Թող այսօր Հիսուս Քրիստոսի օրհնությունը, Սուրբ Հոգու զորությունը, առաջնորդությունը գա քո կյանքի մեջ։ Թող այսօր այդ հիվանդության պարիսպը վայր ընկնի։ Թող այսօր այդ վախերի, աղքատության, հիասթափության, մերժվածության, բոլոր վախերի պարիսպները վայր ընկնեն Հիսուսի անունով, որ կարողանանք մենք մտնենք խոստացյալ երկիրը եւ այնտեղից նորից դուրս անենք ամեն մի թշնամիներին, որ կարողանանք ամբողջությամբ մենք մեկանանք Քրիստոսի հետ, թողենք, որ Քրիստոսը տիրա ամբողջությամբ մեր սրտին, այն երկրին, այն խոստացյալ երկիրը, որը շատ ժամանակ թշնամին ուզում է իր տված սխալ մտքերով, ցանկություններով իշխա, բայց խոստացյալ երկիրը Տերը ասել է. «Ես ձեր ձեռքն եմ տալիս։ Միայն թե Երիքովի պարիսպները վայր գցեք ձեր աղաղակով, ձեր աղոթքով»։ Այդ պարիսպները կարող լինի մեր եսը, մեր մարդկային որոշումները, ցանկությունները, վախերը, հիվանդությունները, հիասթափությունները, թող այսօր վայր ընկնեն Երիքովի պարիսպները Հիսուսի անունով իմ եւ քո կյանքից։ Տերը օրհնա քեզ, ամեն։ Եղիր օրհնված համար։